Բարև ձեզ, ես Վերոնիկան եմ, Վարսահարդար, ճանաչում եմ որպես Վիկա, 10 տարուց ավել է ես աշխատում եմ իմ մասնագիտությամբ, աշխատել եմ ամբողջ հղիության ընթացքում, մինչև ծնդաբերության օրը, քանի որ բալիկս ծնվել է ժամանակից 1 ամիս շուտ, ես չգիտեի, որ դա իմ աշխատանքային վերջին օրն է։ Տղաս արդեն 9 տարեկան է, աշխատել եմ երեխայի 40 օրականը լրանալուց հետո, ճիշտ է աշխատել եմ օրվա մեջ 1-2 ժամ, այնուհետև երեխայի մեծանալու հետ մեկտեղ ավելացրել եմ աշխատանքային ժամերի քանակը։ Աշխատանքի հարցում ինձ շատ օգնել է կիսուր մայրիկս, չնայած ունենալով առողջական խնդիրներ, բայց մեծ հաճույքով շատ մեծ պատասխանատվությամբ խնամել է իր թորնիկին։ Մինչ օրս էլ ամեն հարցում օգնում ու պատրաստակամ է մեզ օգնելու։ Ինչպես բոլոր մայրերը, այնպես էլ ես ունեցել եմ որոշակի դժվարություններ։ Ամենամեծ դժվարությունս եղել է այն, որ երեխաս բացարձակ չէր քնում ամբողջ գիշերվա ընթացքում, եւ ես առավոտյան ժամը 9-ին պետք է լինեի աշխատանքի, բայց հասկանալով, որ այդ ամենը ժամանակավոր է, փորձել եմ հաղթահարել եւ կարծում եմ իմ մոտ այդ ստացվել է։ Բոլոր ընտանիքներում էլ լինում են շատ մեծ դժվարություններ, մեր ընտանիքում եղել են պահեր, որ շատ մեծ խնդիրներ ենք ունեցել կապված առողջական խնդիրների հետ, որը բերել է շատ մեծ ֆինանսական խնդիրների, բայց լինելով համերաշ, ըմբռնող, իրար հասկացող, միասնական հաղթահարել ենք այդ բոլոր խնդիրները եւ այդ ամենը մնացել է անցյալում։ Շփվել եմ աշխատանքի բերումով շատ մայրիկների հետ, թե աշխատող, թե չաշխատող, եւ ունեմ իմ սուբյեկտիվ կարծիքը, որ աշխատող մայրերը ավելի ինքնավստահ են, ավելի խնամված են եւ ինչու՞ չէ, մի քիչ ինքնուրույն են։ Կցանկանայի, որ մայրիկները չնայած դժվարությունների փորձեն համատեղել աշխատանքն ու երեխայի խնամքը գոնե իրենց ուժերի ներածի չափով, որպեսզի իրենք էլ ինենց գինզ կան, բավարարված կան, ունենան մի քիչ ինքնուրույնություն եւ ավելի խնամված լինեն մեր հայ մայրիկները։